Ողջույն սիրելի հեռուստադիտող։ Եթերում Ռուսաստանը 5 րոպեում հաղորդաշարն է, եւ մենք շարունակում ենք թերթել Ռուսաստանի մշակույթի հանդրագիտարանը։ Այսօրվա մեր եթերը կնվիրենք Ռուսաստանի պետական ակադեմիական խորեոգրաֆիկ Բերյոսկա անսամբլին։ Անսամբլի հիմնադիր եւ երկար տարիների ղեկավար Նադեժդա Սերգեևնան միհին լուսանիկարի մեջ տեսնում է պարող աղջիկների խումբ, ովքեր իրենց ձեռքում կեչում մատղաշ ճյուղեր էին պահել եւ կարծես սահում էին լուսանիկարի մեջ։ Հենց այդ լուսանկարն էլ հիմք հանդիսացավ, որպեսզի Նադեժդա Սերգեևնան ստեղծի իր տեսակի մեջ յուրահատուկ պարային ոճ։ Անսամբլի առաջին պրոֆեսիոնալ ելույթը տեղի է ունեցել 1948 թվականին Էրմիտաժ Մոսկովյան ամառային էստրադային թատրոնի բեմում։ Անսամբլի 16 աղջիկներ կարմիր ու սպիտակ զգեստներով ու կեչու ճյուղեր բռնած ասես սահում էին բեմում ռուսական ժողովրդական «Վապոլի բիրյոզա ստայալա» խմբերքի ներքո։ Ելույթը հսկայական հաջողություն ունեցավ։ Հենց այս բեմադրությունից հետո էլ անսամբլը ստացավ «Բերյոսկա» անվանումը։ Դա և անսամբլի, և Նադեժդա Սերգեևնայի աստեղային ժամն էր։ Ի սկզբանե պարային խմբի կազմում բացառապես կանայք էին, սակայն 1959 թվականին նրանց միացավ ռուսական ժողովրդական նվագարանների տղամարդկանց խումբը։ Անսամբլի ռեպերտուարը հարստացավ նոր գունեղ բեմադրություններով, ավելացան գեղեցիկ զուգապարեր։ Նադեժդա Սերգեևնան իր 30-ամյա ստեղծագործական գործունեության ընթացքում 40-ից ավելի հիանալի բեմադրություններ է ստեղծել։ Բերյոսկա անսամբլի ոճի յուրահատկությունը կայանում է ռուս ժողովրդական պարային ֆոլկլորի ու դասական ակադեմիական պարի ներդաշնակ սինթեզի մեջ։ Այսպիսի միաձուլումը հնարավորություն տվեց բեմից հանդիսատեսին փոխանցել ռուսական ժողովրդական պարի ներուժն ու իրական գեղեցկությունը։ Անշուշտ Բերյոսկայի յուրահատուկ կերպարի մեջ իր կարևորագույն դերն ունի պարուհիների հանդերձանքը։ Պարուհիները կրում են ծանր, կարմիր կտորից կարված լայն սարաֆաններ, քանի որ լողացող քայլքը կարող է քողարկվել միայն այդպիսի ծանր զգեստի ներքո։ Պարուհիների կերպարն այս բեմադրություններում ասոցացվում է ռուսական բնության կերպարի հետ։ Աղջիկները գլխի վրա կրում են դեղին ժապավեն, ինչը արևի խորհրդանիշն է։ Աջ ձեռքում կապույտ ժապավենն է, որպես կապույտ երկնքի անվերջ գետերի ու լճերի խորհրդանիշ։ Եվ վերջապես, կերպարն ամբողջացնող կարևորագույն աքսեսուարը կեչու մատղաշ ճյուղն է։ Ստեղծումից տասնյակ տարիներ անց էլ անսամբլի այս կատարումը չի կորցրել իր արդիականությունը։ Պարուհիները սահում են բեմում, կարծես թե պտտվում են ամբողջ աշխարհով և պարի լեզվով աշխարհին պատմում ռուսական բնության, ռուսական հոգու շռայլության ու իրենց անսահման գեղեցկության մասին։ Մեր ցանկացած բեմադրության հիմքում լինի դա լիրիկական խմբերք, թե ուրախ շուրջ պար, ռուս աղջկա պոետական կերպարն է։ Մենք ուզում ենք, որքան հնարավոր է գունեղ արտացոլել ռուսական ժողովրդական արվեստի մաքրությունն ու վեհությունը։ Դա մեր անսամբլի ոգեշնչման աղբյուրն է, ասում էր Նադեժդա Սերգեևնան։ 1979 թվականին Նադեժդա Սերգեևնայի մահվանից հետո կոլեկտիվ ղեկավարում է անսամբլի առաջատար մենապարուհի Միրա Կոլցովան, ով խնամքով պահպանում է հիմնադրի ստեղծագործական ժառանգությունն ու հաջողությամբ զարգացնում ու բազմապատկում է այն։ Բերյոսկա անսամբլի ելույթները մեծ հաջողություն են վայելել ինչպես խորհրդային միությունում, այնպես էլ նրա սահմաններից դուրս։ Սառը պատերազմի տարիներին արտասահմանյան մամուլը այս ելույթները որակել են որպես կրակոտ սենսացիա։ Անսամբլը այսօր էլ շարունակում է զարմացնել Ռուսաստանի և արտերկրի հանդիսատեսին։ Այսօրվա համար պատրաստել էինք այսքանը։ Կհանդիպենք։